Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշումը Հովսեփ Սիմոնյանին ազատել Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզպետի պաշտոնից իր դիմումի համաձայն։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր եւ առարկություններ չկան։ Հովսեփ Սիմոնյանը սեփական դիմումի համաձայն հրաժարվեց մարզպետի պաշտոնից, նոր մարզպետի հրամանագիրն էլ կա, ներկայացվեց ու ստորագրվեց։ Հայ Հեղափոխական Դաշնակցության Գերագույն մարմինն է որոշել Հովսեփ Սիմոնյանին կփոխարինի Արթուր Խաչատրյանը։ Կառավարության նիստից հետո տարածքային կառավարման եւ զարգացման նախարար Դավիթ Լոքյանն անձամբ նորանշանակ մարզպետին Գյումրի ուղեկցեց։ Մարզպետարանի դահլիճը լեփլեցուն է, առիթ կա Շիրակի նոր մարզպետին են դիմավորելու։ Մենք այսօր Շիրակի մարզում ձեզ հետ միասին մարզպետի, նախկին մարզպետի գլխավորությամբ լավ բազա ենք թողնում, որպեսզի պարոն Խաչատրյանը այն մթնոլորտը, որ կա Շիրակում, որով դուք ապրել եք վերջին ժամանակահատվածը, պապանվի և շատ ինտենսիվանա այն ծրագրային խնդիրները, որոնք մենք պլանավորում ենք Շիրակի մարզում իրականացնելու։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Շիրակի մարզպետարանի աշխատակազմին, տարած տիմ մարմիններին, համայնքների ղեկավարներին, աշխատակազմերին, մեր հանրապետական գործադիր մարմինների ստորաբաժանումների ղեկավարներին, որ իրականում կարողացանք իրար հետ համատեղ աշխատել, որտեղ ծանր ժամանակ էր, եւ ուզում եմ բարին ցանկանալ պարոն Խաչատրյանին, եթե ինչ-որ մի պահ նաեւ իմ կարիքը կլնի, ես պատրաստ եմ ձեր կողքին լինելու։ Գործազրկություն, սոցիալական ծանր վիճակ, աղքատության բարձր ցուցանիշ, Դավիթ Լոքյանը մարզի խնդիրներից խոսեց։ Մարզում մենք Հայաստանի Հանրապետության մակարդակով ամենացածր հնան ունենք մեկ շնչին ընկնող։ Դա մոտավորապես 810,000 դրամ, Հանրապետության միջինից մոտավորապես 65% է կազմում Հանրապետության միջինին, և մենք չենք կարող այս խնդիրը թողնել այս վիճակում։ Դա նշանակում է Շիրակցին աղքատ է, Շիրակում փոքր հնայա ձևավորվում, երկրի համար ավելացված արժեքը փոքր է, և բնականաբար մեր բնակիչը, քաղաքացին այստեղ չի կարողանում իր վաստակը ունենալ։ Արթուր Խաչատրյանին դժվարությունները չեն վախեցնում։ Փայլուն կրթությունն ու տարածքային կառավարման ու զարգացման նախարարությունում աշխատանքային փորձը կօգնեն ճիշտ ղեկավարել մարզը։ Շատ ծրագրեր ունի, որոնք խոստանում է կյանքի կոչել։ Շիրակի զարգացումը անել որակական նոր մակարդակի վրա, քանի որ այս պահին մենք հանրապետական միջինից 50%-60% են կազմում ընդամենը, ապա մեր զարգացման տեմպերը շատ ավելի արագ պետք է լինեն, քան թե մյուս մարզերը, որպեսզի կարողանանք զարգացման անհամաչափությունը, ճեղքը, որը կա հանրապետական միջինի հետ, նվազեցնել։ Հիմնական ուշադրությունը ստանել է աշխատատեղերի ստեղծումը, տնտեսական զարգացումը, ներդրումների խրախուսումը, տեղական մարզային արտադրողների խրախուսումը, օժանդակությունը, որպեսզի կարողանանք բարելավել մարդկանց վիճակը։ Հովսեփ Սիմոնյանն էլ անգործ չի մնա, կուսակցությունը նրա համար աշխատանք առաջարկի։ Դավիթ Լոքյանը փակագծերը չբացեց, բայց խոստացավ, երկուս տեղ գող կմնան։ Հովսեփ Սիմոնյանի որակները, կարողությունը, կուսակցությունը պետությունը օգտագործելու այդ տեղում, դա շուտով ձեզ հայտնի կդառնա։ Վերջում բարի ցանկություններ ու ձեռք սեղմում, 6 ամսից դրական փոփոխությունները ակնառու կլինեն, խոստացավ Դավիթ Լոքյանը։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր